vardır. Yazın Ali son Hacıdır Hanım. Çözümek de zani yaşa gözde. Hima menk kavaş menk ümse ani para gitti. Nah menk petken gitmenk merse ani yerkarısını ve yevlaynasını. Մեր սահանի երկարությունը 70 սանտիմետր է։ Հիմա լայնությունը։ Իսկ լայնությունը 55 սանտիմետր։ Հիմա որ գտնենք մեր պարագիծը, պետք է այս գործողությունը անել. 70 անգամ 2 գումարած 55 անգամ 2. Այժմ մեր պատասխանը 250 սանտիմետր է։ Դե ցտեսյուն։